Ու թողուրամն մեկ այսօր տեսնի քեզ։ Թողուրամն մեկը տեսնի այսօր քո փառքը։ Թողուր քո զավակները մնան քո ներկայության մեջ։ Փառքը, որը տեսավ Եսայան, թող այսօր տեսնի ամեն մեկ իր հոգու մեջ։ Մենք ուզում ենք լողալ քո փառքի մեջ։ Մենք ուզում ենք Սուրբ Հոգու ներկայության մեջ լինել։ Բաց արա մեր հոգևոր աչքերը։ Տեր, բաց արա մեր հոգևոր աչքերը։ Օ մալապրատա սակալարա բլեդելե մենջի դելարա հարմերելի քրիս։ Պիփինա մալ բեջի եթե բլեդել բեսինդա դրուս։ Պատրաստիր, որ հիմա իրար հետ երկելու ենք, փառքը նրա լցնելու այդ աճարը։ Թող լինի ոչ թե երկ, այլ դավանություն։ Եվ նրա երկնքում երկրպագում են, և ասում են Սուրբ ես։ Պատրաստվիր հիմա իրար հետ երկենք։ Բարձրացուցիր քեզ, միլարա մորդե մեսենե մենելի մաս, հելա բարանա քերդ ուլարանա մաշետե բլեմե բեֆինդե լարիլա բլեմո բոֆայա, սեր ամարել է բրեմե բեշե, վեր ամար մարա կուչի պատանանել է բրեմ, միլարի աջոքով, բացերա հոգե որ աչքեր է դու տես տիրոչը, իր կահի վրա մեծ արված, Բարքը լեցնում ատարճան, կո ներկայությունը լեցնում էր տարճան, է դու տիրում ես ավիցան, մենք խոնարվում ենք կո արջեր,
Doar și-am ies parchi, ochi și parchi ies. Oh, aleluia! Le rabocete, nama mara rabra, mama secendele de prebe, pe fire de pe fire. Pe namura rabra, mama secendele de prebe, pe nini. Era la mardele de pe, o mama de la ca. Դժվարա կտրվել երկրպագությունից, ինչ դժվարա կտրվել փառաբանությունից։ Գիտեք, սա Աստծո համար երկրպագության ու փառաբանության համերգը։ Գիտեք, սա տիրոջը հաճելի է, եթե ես չեմ ուզում կտրվեմ, եթե դու չես ուզում կտրվես, ուրեմն երկինքը հաճում է։ Օ, մի օր էս համերգը երբեք չի վերջանա։ Այս երկրպագությունը երբեք չի վերջանա։ Տերը կնստի իր գահի վրա, ու մենք իր առաջ կուրախանանք ու կծնծանք, ու կերքենք ու կերկրպագենք նրան, հալելույա։ Թող նրան լինի փառք ու պատիվ, ու տուր նրան մեծ ծափարություններ։ Եվ ասա հալելույա, ինչո՞ւ մի ձայն անի, հեյ, հալելույա, փառք Տիրոջը։ Հալելույա։ Գիտեք, այս ձայնը, որ մեզ տված է, մենակ խոսելու համար չի, այլ ձայն արձակելու, երկրպագելու, փառաբանելու։ Եկեք մի հատ ձայն հանենք, աղաղակ հանենք, հելա մարարա բասարարա մանջեդելե սեկար մարաբրաբաբե։ Հալելույա։ Ասա Տեր Իսուս, ողջ փառքը քեզ, հիմա ու միշտ ու հավիտյան։ Եվ դիր այդ կնիք, ասա ամեն։ Հալելույա։ Ես օրհնված եմ։ Հիմա կարանք մեր ունեցած ունեցածները հավաքենք ու գնանք տուն։ Մենք մեր գործը արեցինք, երկրպագեցինք ու փառաբանեցինք, բայց Աստծո խոսքը պետք է որ հրճակվի։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ, կարող եք նստել։ Հնարավոր է մի քիչ այս բաները միացնել, հա, մի քիչ միացնենք, թող տաք լինի, ցուրտ չլինի, Տերը օրհնի ձեզ, հալելույա։ Փառքն է նրա լցնում տաճարը, երկնքում երկրպագում են նրա գահի առջև, ասա հարևանիդ, միացիր, ուրա հարևան չունեմ, նրան և գոչի, որ Սուրբ է Տերը մեր, Սուրբ է Տերը մեր, հալելույա։ Ասեք, էսի շոու չի էլի, որ ամեն ինչ սենց կոկի կլնի, սա մի տեղ է, որ պենք մենք հոգով և ճշմարտությունով երկրպագում ենք Տիրոջը։ Իսկ Աստված գործում է, Աստված երկրպագողների համար յուրահատուկ ծրագիր ունի։ Ամեն, փառք լինի Տիրոջը, հալելույա։ Գիտեք, ինչքան լավ է, որ ստեղից վկայություններ է հնչում։ Հիշում եք, ես սրանից որոշ ժամանակ առաջ ասեցի, որ վկայություն կա մեր տնային խմբակում, կհարցնեմ, և եթե կգա ժամանակը ու մենք այդ վկայությունը ունենանք։ Աստված գործում է, Աստված հրաշագործ է։ Դու հավատում ես, որ Աստված շարունակում է հրաշներ գործել։
նա նույնն է երեք այսօր եւ Հավիթյան։ Նա հրաշքներ է գործում, եւ գիտեք, նա հրաշքներ է գործում ոչ թե որոշ մարդկանց կյանքում, այլ նա հրաշքներ է գործում իր ընտանիքում, բոլոր հավատացողների կյանքում։ Եվ շատ անգամ պրոբլեմը մարդունն է, որ ինքը չի տեսնում այդ հրաշքները, որովհետեւ մեր ուղեղը ծրագրավորված է, որ շատ բաներ բնական ձևով պետք է լինեն։ Ասենք, եթե Աստված չլինի, մենք չենք էլ շնչի։ Եվ Աստված շարունակում է իր հրաշքները, Աստված շարունակում է ուրախություն բերել, ուրախություն պարգևել ընտանիքներին, մարդու սրտի մեջ, իր շնչի ոլորտում, մարդու կյանքում, գործի տեղը, բիզնեսում, եկեղեցում, Աստված եկել է, որպեսզի մենք կյանք ունենանք և ավելիով ունենանք, ավելիով։ Գիտեք, կյանքը լավ բան է, բայց ավելիով ավել լավ է, ամեն։ Եվ այսօր վկայություն կա դրա համար, ձեր ողջուններով ուզում եմ այստեղ հրավիրեմ Նունիկին, իր ամուսնու Գրիգորի հետ միասին, որ իրենք վկայեն, թե ինչ է Տերը արել իրենց կյանքում։ Հալելույա, հալելույա, փառքն է նրա, լցնում տաճարը, հալելույա, փառք Տիրոջը, դուք սենց մեծ բեմի վրա բարձրացած կայիք իրար հետ, չէ, տեսեք Աստված ինչ հրաշքներ է անում, հիմա էլ բեմի վրա եք, լավ, որպեսի ես ինքս չխոսեմ, խոսքը տալիս եմ ձեզ, պատմեք Աստված ինչ արել ձեր կյանքում։ Բարև ձեզ։ Մի քիչ մոտիկ ուղակի, ահա, սո։ Մենք մոտավորապես 3 տարի է, ինչ ամուսնացած ենք, ու ինչպես բոլոր զույգերը, այդպես էլ մենք միշտ ցանկացել ենք, որ երեխա ունենանք, բայց մեր մոտ չի ստացվել։ Ինչ որ այդպեսի լուրջ խնդիր չենք ունեցել, ուղակի չի ստացվել, դիմել ենք շատ տարբեր բժիշկների, ճիշտ է, ունեցել ենք տենց թեթև առողջական խնդիրներ, երկուսս էլ բուժվել ենք, բայց միշտ չի ստացվել մեզ մոտ։ Աստեղ պաուզա չի ստացվել, որ ասես դիմել ենք ուրիշներին չի ստացել, հիշեցի, եթե չեմ սխալվում, Չարենց նա գրել, դիմել ենք ասմը մուժիկը, մուժիկն ու կոշիկ ով ա գրել, Չարենց նա գրել, դիմել են մուժիկ ուրիշին, ասել են չիկ, դե նա էլ եկել է Իլիչին, հիմա ասել են չիկ, դե նա էլ գիտի ուր ա գալիս, կոմունիստները Իլիչին էին գնում, բայց մենք գալիս ենք Հիսուսին։ Հալելույա, դավայ դարձ։ Մի օր մեր տասնյակում հովիվին խնդրեցինք, որ աղոթի մեզ համար, ինքը ճիշտ աղոթեց մեզ համար, բայց ասեց վերցրեք թուղթ և գրիչ ու այդ երեխուն պատկերացրեք, հա, նկարեք, ոնց պատկերացնում եք, այդպես նկարեք ու իրան միշտ պատկերացրեք, որ ինքը կա ձեր կյանքում, որ տան մեջ է, որ վազվզում է, հա, որ վազվզում է ձեր տան մեջ, ու հաջորդ օրը մենք վերցրեցինք թուղթ ու գրիչ, նկարեցինք այդ երեխային, ու չգիտեմ ինչի տենց ստացվել էր, որ տղա էինք նկարել, ու անուն էինք դրել իրա համար, ու պատկերացնում ենք, որ ինքը ամենուր մեր հետ է։ Սիրում էիք արդեն այդ երեխուն, ահա, տղա էր, թե աղջիկ, արդեն տղամել էիք պատկերացրել, պատկերացրել, որ տղա է։ Որ տղա է։ Հետո հաջորդ շաբաթվա տասնյակի ժամանակ հովիվը առաջարկեց, որ վերցնենք ամեն մեկս մեր համար ինչ-որ մի ժամ, առանձնանանք ու մեր կարիքների համար աղոթենք, ու մոտավորապես 2 ամիս մենք աղոթում ենք այդ մեր կարիքի համար, այդ նկարած երեխայի համար, ու այդպես մի հրաշք օր, ես իմ ասա, որ ես հղի եմ։ Հավատքը հուսացած բաների հաստատությունը և չերևացած բաների ապացույցն է, հալելույա։ Ու հետո իմացանք, որ մենք տղա ենք ունենալու ու ինչ անուն, որ որոշել էինք, այդ անունն էլ դնելու ենք մեր երեխայի անունը, մենք որոշել ենք Ռաֆայել անունը տանք իրան, որը նշանակում է բժշկությունն Աստծո։ Փառք Տիրոջը, հալելույա։ Գրիգոր ջան, դու ինչ-որ մի բան կուզենաս ասես, հա, փառք Տիրոջը, դու ամեն ինչ ասեցիր, փառք Տիրոջը, հիմա ինչ պետք անեք, շարունակենք աղոթել, և ծառայել Տիրոջը, երկրպագել Տիրոջը, ես այսօր դրա մասին եմ խոսելու, ամեն, և թույլ մի տվեք, որ ձեր հրաշքը հանկարծ ձեր մտքի մեջից, ինչ-որ մեկը գողանա, ձեր մտքի միջից, որ ասի գիտես ինչ, դե էտի տենց լինում մա, Իսուսը տուտ
Ու կակտը նի պրիչում, թուլ չտակ և ես ուսոր խոսելու եմ մենց դրա մասին։ Եկեք մեր ծարպահարություններով պարավորենք տիրոչը և շնորավորում ենք ձեզ, շնորավորություն, շնորավոր տեր որտնի ձեզ և կաղողեք զ Հալելույա, պարկ տիրոչը, ինչքան լավա, որ աստված գործումա։ Եվ եսօր ես ուզում եմ խոսեմ կարևոր հենց է թեմայի շուրջ, ես երեկ զանգահարեցի ու ասեցի, աստված իս սրտից դրելա, որ ես խոսքը խոսեմ հենց էս խոսքը, և ես արացները, աստո գործերը վերագրի որևիցը մեկին, բայց ոչ աստուն։ Ամեն։ Եվ ինք հենց, գիտեք, իրա անունը, իրական անունը, իրա անունը գողա։ Բոլոր գողերը սատանայից են։ Ասա ամեն, ամեն, ամեն։ Թող ոչ ոք չկասկացի, որ գողերը սատանայից են։ Եվ նա եկել է հենց այդ նպատակով, որպեսի գողանա։ Եվ նա չի սիրում, եվ որ մարդը պարաբանում աստում, նա չի սիրում, որ մարդը երկրպագում է տիրոչը։ Գիտեք, մենք բոլորս կարիքներ ունենք, մենք լսեցինք նոր մի հատ կարիք, լսեցինք եսի կարիքներից մեկնա, մարդը կարիք ունի և առաջ գնալու կարիք ունեմ, մյուսը կասի իմ ընտանեկան կյանքում, մյուսը կասի իմ երեխեքի հետ չեմ կարողանում լեզու գտնել, մյուսը կասի ամուսնուս հետ չեմ կարողանում լեզու գտնել, ամեն մեկը մի խնդիր ունի, ամեն մեկը մի ծանկություն ունի, ամեն մեկը մի Իսկով համաձայն չի, որ համաձայն է, որ աստված ոչ մի բանի կարիք չունի, թող ձեր բարձասնի։ Կան որոշ մարդիկ, ուղեն մտացում են, աստված ոչ մի բանի կարիք չունի։ Ես որ խոսելու դրա մասին, բանից պարզվում ա Մի գուծ է նյութական բանի և իհարկե չունի նյութական բանի, որտև ինքը լծնում ամբողջտի է զերքը ամեն ինչով, նրանիցը բխում կյանքը, նրանիցը բխում ամեն ինչը, բայց ինքը մի բանի կարիք ունի, ինքը կարիք ունի, և որ մարդը իրան երկրպագում է, ինքը կարիք ունի դրա, ոչ թե ուղակի ցանկություն ունի, այլ ինքը կարիք ունի, Աստված ուզում է տեսնի մարդկանց, որոնք երկրպագում են իրեն։ Բայց Սատանան չի ուզում, որպեսի Աստված փառավորվի, Աստված Աստուն երկրպագեն։ Իտեք, եվ որ դու դարնում ես երկրպագու, եվ որ դու երկրպագում ես տիրոչը, ես ինկատի չունեմ մենակ երկելը, ես ինկատի չունեմ մենակ նվագելը, ես ինկատի ունեմ գոհության սիրտը, որ մարդը շնորակալ է, իր կյանքով է երկրպագում տիրոչը, իր շուրթերով է մեծարում նրան, վկայում է տիրոչ խոսքը, պարաբանում, երկրպագում, պարում է տիրոչ առաջ, այդի ինքը գիտի ինչ է անում, բայց ինքը երկրպագում է, և աստված դրա կարիք ունի։ Եվ եվ որ մարդը երկրպագում է տիրոչը, և լրացնում է տիրոչ կարիքը, որտև տերը դրա կարիքը ունի, աստված էլ լրացնում է այդ մարդու կարիքը, որտև երբ որ դու լրացնում ես աստծո կարիքը, աստված էլ լրացնում է քո կարիքը, ամեն, գիտեք, ինչպես մեկ ասում էր, աստված նորմալ աստված է, աստված մեր նման է և մենք էլ աստո նման ենք և մեզ մոտ էլ ատենց, երբ որ մեկը մեր կարիքը լրացնում է և դու ունես հնարավորություն, դու էլ ուզում ես իրա կարիքը լրացնես, ամեն, և դա աստված է դրել, էդ փող իրար օգնությունը իրար, և գիտեք, Աստված կարիք ունի, որ իրեն երկրպագեն ու մեծարեն, որովհետև երբ որ դու երկրպագում ու մեծարում ես, ինքը փառավորվում է, Աստված ավելի շատ է տալիս ու ավելի շատ է օրհնում քեզ։ Էնպես որ, եթե դու ուզում ես քո կարիքները ամբողջությամբ բավարարվեն, փառաբանի տիրոջը, եւ նույնն ու գրիգ իրենք եկան կանվերտով, շնորհակալություն հայտնեցին, կանվերտով եկան, ես նկատի ունեմ, զոհաբերություն էլ բերեցին,
Շնորհակալություն հայտնեցին եւ իզուր չէր որ ես ասացի իսկ ինչ եք հետո անելու իմ հարցը իզուր չէր հետո պետքա շարունակել երկրպագել ու համերգ տալ Տիրոջ համար կոնցերտ պրադալժայեցը ալելույա եւ որովհետեւ Աստված նոր օրհնություններ է պատրաստել մեզ համար իր երեխաների համար գիտեք մի օրհնությունով մի բավարարվի Իմացի որ էլի օրհնություններ կա եւ եթե ուզում ես որպեսի քո օրհնությանը մոտիկ չգա սատանան ամենալավ ձևը դա այնա ինչ որ Դավիթն էր անում գիտեք Դավիթը ինչ էր անում Դավիթը փոքր տղա էր եւ երբ որ գարանը արջը վերցնում էր վազում էր Տիրոջ անունով վազում էր այդ արջի հետևից որտեղից այդ տղայի մեջ այդքան ուժ որովհետեւ Դավիթը երկրպագում էր Տիրոջը որտեւ երբ որ երկրպագում է Տիրոջը Աստված իրան դուխ է տալիս եւ արջը մեծ այդ կենթանին դառնում է մտ փոքր փոքրիկ մտ վախկոտ կենթանի այն մարդու առաջ ով որ երկրպագում է Տիրոջը դու գիտեք այդ արջը ինչ արջը ուժը կորցնում էր արյուծը ուժը կորցնում էր արյուծը կատու էր դառնում որովհետև երկրպագուների առաջ սատանան խեղճանում է քո հակառակորդը խեղճանում է ոչ թե մենակ նրա համար որ դու հավատում ես լսեք հավատում են շատերը բայց Աստված երկրպագուներա փնտրում ուրեմն երկրպագուները իրական դրանք դիֆիցիտ են եւ ես ուզում եմ որ դու այսօր լրացնես այդ դիֆիցիտը Եվ ասես, ես երկրպագելու եմ Տիրոջը, իմ կյանքի բոլոր օրերի մեջ, շնորհակալություն եմ հայտնելու ամեն մի իր հրաշքի համար, եւ բոլոր իմ կյանքում եղած բարի ու կատարյալ բաները վերագրելու եմ միմիայն Տիրոջը։ Հալելույա։ Գիտես, դու կարող ես հաց ուտել եւ ասես, դե պարզ է, հացը ծորեն ա եղել, ծորեն ա աճել, բնությունն ա տվել, հետո այդ ծորեն աղացել են, հաց են դրեկել, սա բնական բան ա, եւ ստեղ ի՞նչ կապ ունի Աստված։ Իսկ մյուս ասում ա, «No, no, no»։ Աստված ա ստեղծել երկինք ու երկիրը եւ ամեն բան մարդու ուտելու, վայելելու համար, որովհետեւ գրած ա գոհությամբ վայելողների համար ամեն բան սրբվում ա ու մաքրվում ա, որովհետև իրա գոհությամբ են ընդունում։ Եվ ամեն մարդ հաց ուտելուց մի բան ա մտածում։ Մեկ ուտում ասքի մերսի չի ասում Տիրոջը, ասում ա բնական ձևով սարքվել ա դե հիմա բնությունն արա։ Այն մյուս ասում ա Տեր, էսիչ համով ա այս հացը։ Գիտեք, սատանան ամեն կերպ ուզում ա Աստծո գործերը դարձնի սովորական, բնական, բայց Աստված ասում ա ոչ ամեն բանի մեջ գոհացեք ինձանից եւ ես խոսք եմ տալիս ձեզ արջերը կդառնան փոքրիկ կենթանիներ արյուծները կդառնան կատուներ եւ գողյատները 3 մետրանոց կդառնան վախկոտ զինվորներ ձեր առաջ որովհետեւ դուք ինձ երկրպագում էիք Գիտեք, մինչև որ Դավիթը Գողիաթի առաջ գնար, դուք կարծում եք, դա մենակ հավատքի շնորհիվ էր, որ ինքը ուղղակի հենց այդտեղ հավատք ունեցավ, որ ես կսպանեմ նրան։ Ոչ, նա երկրպագու էր, դրա համար երկրպագուները հավատք ունեն։ Երկրպագուների առաջ ջրերը ցամաքում են, կրակները դադարում են, որտեղ Աստված տեսնում է մեկին, որը շնորհակալ սիրտ ունի։ Եվ սա շատ հզոր բան է։ Գիտեք ինչ տեղի ունեցավ Երուսաղեմում։ Հովանեսի 12-րդ գլխի 9-ից 13 համարներում գրված է հրեաներից շատ ժողովուրդ, Հովանեսի 12:9-ից 13, եւ հրեաներից շատ ժողովուրդ իմացավ, թե նա այնտեղ է եւ եկան ոչ թե միայն Հիսուսի համար, այլ որ Ղազարոսին էլ տեսնեն, որին մեռելներից հարություն տվեց։ Հիսուսը Ղազարոսին մեռելներից հարություն տվեց 4 օրվա մահացած արդեն հոտած ինչ որ մեկը որի ոչ մի բջիջ չի աշխատում բոլոր օրգանները արդեն ապականվում են եւ Հիսուսը հարություն էր տվել եւ ժողովուրդը գրված է եկա որպեսի Ղազարոսին տեսնի որին մեռելներից հարություն տվավ քահանայապետներն էլ խորուր տարին
Ղազարոսին էլ սպանեն։ Ինչի Ղազարոսին էլ, որովհետև դրանից առաջ խորհուրդ էին արել Հիսուսին սպանեին։ Եվ իրենց համար մեկից մեկ էր Ղազարոսին սպանելը։ Որովհետև հրեաներից շատերը նրա պատճառով գնում էին եւ հավատում էին Հիսուսին։ Որովհետև շատերը տեսնելով այդ հրաշքը, տեսնելով Ղազարոսին, հետևում էին Հիսուսին։ Եվ տեսեք, տվյալ պարագայում քահանայապետները, որոնք որ հակառակորդն էին Հիսուսի, որոնց հետևում կանգնած էր Սատանայի հոգի, որտեղ Հիսուսն ասում էր նրանց՝ «Դուք Սատանայի որդիներ եք»։ Գիտեք, Սատանան միշտ ուզում է սպանի քո հրաշքը եւ քո վկայությունը։ Սատանան ուզում է սպանի քո վկայությունը։ Ղազարոսը վկայություն էր եւ Ղազարոսի պատճառով շատերը գալիս էին Տիրոջը։ Գիտեք, եթե քո կյանքում Աստված մի բան է արել, եթե Աստված քո կյանքում հրաշք արի, եւ ես վստահ եմ, որ չկա այստեղ որևիցե մեկը, որ Աստված ինչ-որ բան իր կյանքում չի արել։ Մենք շատերս ենք եկել հրաշքի շնորհիվ։ Ես եկել եմ, որտեղ Աստված իմ կյանքի մեջ հրաշք արի։ Ես եկել եմ Տիրոջը, որովհետև մի օր տեսա Տիրոջ ձեռքը իմ կյանքի մեջ, եւ դա իրապես հրաշք էր, ղեր բնական ձևով եկա Տիրոջը, եւ ես ասեցի, եթե դու սա անես իմ կյանքի մեջ, եւ ես հավատամ ու տեսնեմ, որ դու, ոչ թե հավատամ, այլ տեսնեմ, որ դու միջամտեցիր իմ կյանքի մեջ ու իմ ուզածը տվեցիր ինձ, ես ամբողջ կյանքս քեզ կծառայեմ։ Եվ տենց էլ եղավ։ Ես այդ օրվանից մինչև հիմա արդեն 30 տարի անցել եւ ես ծառայում եմ Տիրոջը, որովհետեւ ես տեսել եմ դա։ Եվ ես թույլ չեմ տա, որ որևիցե մեկը իմ հրաշքը դարձնի սովորական բնական երևույթ։ Որովհետեւ ես գիտեմ, որ ինչ որ ես խնդրեցի, Տերը ինձ տվեց։ Եվ ես թույլ չեմ տա, որ որևիցե մեկը ասի, գիտես ինչ, դե տենց ըլնում ա, շփոթվեցին այդ ֆինանսները հաշվողները, կամ ինչ-որ մեկը բժշկվում ա, ուրախանում ասում ա, փառք Տիրոջը, ես բժշկված եմ, եւ հանկարծ գտնվում են բժիշկներ, որոնք ասում են, լսի, այդքան բան մի արա, ամեն ինչ վերագրում եք Աստուն, չենք հասկանում մենք, էդի սովորական երևույթ ա, գիտես քանի հազարատ մարդ ա նույն ձևով բժշկվում, եւ գիտեք կամաց-կամաց սկսում են քո վկայությունը գողանալ և վերագրել, այսինքն սովորական որպես երևույթ, և Ղազարոսին, քո Ղազարոսին, քո վկայությունը ուզում են սպանել, որտեղ եթե Ղազարոսին սպանեն, այդ պրոբլեմ չի լինի։ Ղազարոսը քահանայապետերի համար և քահանաների համար պրոբլեմ էր, քո վկայությունը, որ դու պատմում ես, պրոբլեմ է Սատանայի համար, բայց Աստծո համար փառք է բերում։ Հալելույա։ Եվ մի թույլ տուր, որ քո Ղազարոսին, քո մտքի մեջ, ինչ որ մեկը համոզի, դե ասի, դե գիտես ինչ, այնքան մարդ կա էլ երեխայա ունենում, բժիշկներ կան, հազարավոր մարդկանց են բուժում, հասկացանք, լավ են անում, բայց ես խոսում եմ Տիրոջ մասին, որը բժիշկների բժիշկն է, եւ ես հավատում եմ, որ իմ կյանքում ինչ որ բարի բան կա, դա երկնքից է լինելու, որովհետեւ եթե Աստված չլիներ, մեզ հակառակորդը շուտվանից էր կերել։ Մենք իր ատամների մեջ կմնայինք, բայց Աստված է ամեն բան մեր կյանքի մեջ։ Որովհետև այն օրվանից, երբ որ դու Տիրոջն ես դավանել որպես Տեր ու Փրկիչ, նա վերցրել է քո կյանքը իր ձեռքերի մեջ, եւ քո կյանքի մեջ ինչ էլ որ լինում է թեպետ եւ բնական, Աստծո ձեռքը այդտեղ է։ Իսկ դու հարցրում եք, իսկ քանի մարդ կան, որ չեն բժշկվում, իսկ քանի մարդ կա, որ ֆինանսական իրենց իմացության մեջ առաջ չեն գնում, բայց ինչի հենց իմ, որն էր իմ շնորհքը, որովհետև Հիսուսը տենց ուզեց քո կյանքի մեջ։ Եվ գիտեք ինչ տեղի ունեցավ։ Նրանք ուզում էին սպանել, բայց ինչ որ մի բան կանգնեցրեց նրանց։ Եվ որ դու վկայություն ունես, եւ այդ վկայությունով մարդիկ են ապաշխարում, նախ եթե վկայություն ունես, Տիրոջ փառքի համար պատմի, եւ մարդիկ կլսեն այդ վկայությունը, եւ մարդիկ կհավատան Տիրոջը, եւ շատերը կգան Տիրոջը, եւ այդ ժամանակ տեսեք ինչ տեղ ունեցավ, նրանք ուզում էին, որպեսի խորհուրդ անեին, այսինքն այդ վկայությունը մեջից հանեին, որտեղ Ղազարոս արդեն խանգարում էր իրեն։
Նրա հետևյալ օրը շատ ժողովուրդ, որ եկել էին տոնին, երբ որ լսեցին, թե Հիսուսը գալիս է Երուսաղեմ, արմավի ծառերից ճղեր առան, դուրս գնացին նրա առաջին, աղաղակում էին, ով սա նա, օրհնյալ է նա, որ տիրոջ անունով գալիս է Իսրայելի թագավորը. Սա ուղղակի խոսքեր էին ասում մարգարեությունից, բայց իրականում խոմ իրար հետ չէին հավաքված, ասում էին 3-4, ով սա նա, օրհնյալ լինի նա, որ գալիս է, տենց չէ, ընդեղ երաշտություն կար, ընդեղ փառաբանություն կար, ընդեղ հրեաները թրջկոտում էին ու պարում էին, ծափեր էին տալիս, գիտեք հրեաները տենց են անում, սկսում էին աղաղակել տիրոջ և գոռում էին, ով սա նա, օրհնյալ լինի, մի համերգ էին արել, էլ ոտանավորներ, էլ մարգարեություններ, էլ սաղմոսներ, էլ պար, էլ երգ, համերգ էր ընդեղ, փառաբանում էին տիրոջը. Եվ գիտեք ինչ տեղի ունեցավ, Հովհանես 12:18-19-ում գրածա, և նրա համար ժողովուրդը գնաց նրա առաջից, որ լսեցին, թե նա արել էր այդ հրաշքը կամ նշանը, բայց փարիսեցիները իրար մեջ ասում էին, տեսնում եք, որ ոչինչ օգուտ չունեք, չենք կարում ոչ մի բան անենք, տեսնում եք, ասում է, մենք ոչ մի բան չենք կարում անենք, ահա աշխարը նրա հետևից գնաց, չկարողացան ոչ մի բան անել, ուզում էին սպանեին, չկարողացան, ինչի, որովհետև ժողովուրդը սկսեց երկրպագել տիրոջը, դու հասկանում ես ինչ եմ ուզում ասել, երբ որ դու երկրպագում ես տիրոջը, փառաբանում ես տիրոջը, մեծարում ես տիրոջը, քո հրաշքը նսեմացնողը ինքը նսեմանում է, հավատքը հրաշքա գործում, բայց երկրպագությունը այն պահում է քո կյանքի մեջ, և շարունակվում են հրաշքները երկրպագության շնորհիվ, և գրված ասին, մենք էլ ոչ մի բան չենք կարող անում անել, իրա հետևից են գնում ժողովուրդը, որովհետև ժողովուրդը երկրպագում էր, լսեք, հենց որ Աստված քեզ մի բան է անում քո կյանքի մեջ, սկսի երկրպագել, մեծարել նրան, որպեսի ոչ ոք չասի, որ դե բնական ձևով էր եղել, գիտեք, մարդիկ հակված են ամեն գերբնական բան կապել բնական երևույթների հետ, գիտնականները, դե հա գիտեք ինչ, մենք այդ ապացուցել ենք, որ տեսնես արևը, այս լուսինը, սենց տիեզերքը, գալակտիկան, դուք ոչ մի բան էլ չեք ապացուցել, ոչ ոք չգիտի, դա պահված է, մենակ հավատքով և ողջամտությամբ կարելի է նայելով տիեզերքը հասկանալ, որ մեկը ստեղծել է դա, երբ թող ոչ մի գիտնական մարդ ընդամենը մարդ, որը որ չի էլ ստեղծել, որը որ չի էլ արարել, նա ընդամենը հայտնաբերել է այն, ինչ որ Աստված ստեղծել է իրանից և դարեր առաջ։ Գիտնականը ընդամենը discovery է անում, ինքը create չի անում, գրված Աստված ստեղծեց, բայց գիտնականները, բժիշկները և բոլոր այդ ոլորտի աշխատողները, ծառայողները, նրանք ընդամենը հայտնաբերում են, գտնում են այն, ինչ որ մինչև այդ հայտնաբերված չէր, թույլ մի տուր, որ որևից է մեկը, այն ինչ որ Աստված քո կյանքում արել է, թույլ մի տուր, որ այդ վկայությունը, կամ թույլ մի տուր, որ քո Ղազարոսին, քո հրաշքը, քո վկայությունը քո ձեռից վերցնեն։ Գիտեք, քանի հոգի են եկեղեցի եկել ու վկայել են հրաշքների համար, բայց որոշ ժամանակ հետո այդ մարդիկ չկան, գիտեք ինչ եղավ, իրանք մոռացան այդ հրաշքը, ինչի համար, որտև ինչ որ մեկը իրենց համուզեց, այ աղբեր, հետը տենց այնքան դեպք է լինում, այնքան դեպք է լինում տենց, ինչի եք էտի ամեն ինչը կապում Աստծո հետ, և կամաց սրտիտ մեջի կրակը Սատանան ուզմա հանգցնի, հոգևոր աշխարհի այդ քահանայապետերը հավաքվում են, ծրագիր են կազմում, ոնց անեն այդ վկայությունը մեջից այդ նսեմացնեն, և գիտեք ինչ, չի կարող Սատանան այդ մեջից վերցնի, ասի տես բան չի եղել, չի կարող Սատանան ասի դու չես բժշկվել, չի կարող Սատանան ասի, որ գիտես քո աշխատանքի մեջ, քո գործի մեջ առաջընթաց չի եղել, Սատանան չի կարող ասի քո ավետարանչության մեջ պտուղներ չի եղել, բայց ինքը կարա նսեմացնի դա ասելով, որ լսի ինչի եք էդի կապում Աստծո հետ, այնքան մարդ կա, որ նույն բան իր հետ կատարվում է, ոչ, իսկ իմ գործերի հետևում Աստված է կանգնած։
Եվ այդ բանը ասելով քո կրակը քո մեջ վառվում է եւ Աստված նայում ասում է մալածեց որտեղ ոչ մի բան ես տիեզերքում առանց Աստծո չի լինում ամեն եւ բացի դրանից դու ասում ես լավ ուզում եիք իմ վկայությունը վերցնեիք հեսա մի հատ էլ երկրպագություն եմ կազմակերպելու տունը միացնում ես քո երաշտությունը ու հակառակ բոլոր քարնայապետերին հոգևոր աշխարհի նկատի ունեմ միացնում ես փառաբանությունը ու սկսում ես համերգ տալ Տիրոջը Տերը վերևից նայում ասում է լսեք ես համերգ եմ լսում ինձ փառաբանող կա երկրի վրա քարնայապետեր ուզում էին սպանեին իսկ այնտեղ գոռում էին ով սաննա փառք Տիրոջը եւ երգում էին Աստված ասում է լսեք համերգա հրեշտակներն ասում են նստեք համերգ նայեք նայում են սաղ նայում են Տիրոջ իրան փառավորում են Հիսուսն է փառավորվում մեկ էլ հանկարծ մեկը գալիս է մի հատ հրեշտակ գալիս ասում է լսեք սրանք ուզում են Ղազարոսին սպանեն ասում է ո՞նց որ Ղազարոսին սպանեն համերգը կփչացնեն դրանք դու հայտնություններ առնում ես ինչի՞ մասին սրանք որ Ղազարոսին սպանեն համերգը կփչացնեն դրա համար համերգը պետքա շարունակվի Կոնցերտ պրադալժայեցը։ Եվ ինչա պետք անել, պետք է խափանել հակառակորդի բոլոր ծրագրերը, որպիսի երկրպագությունը ու փառաբանությունը ու այդ համերգը շարունակվի։ Շարունակի համերգդ։ Եվ ոչ ոք չի կարող մոտենա քո հրաշքին, ոչ ոք չի կարող մոտենա քո վկայությանը։ Հալելույա։ Ասա ալելույա։ Ոմանդաս իլբաս էլբանտիկա Բայց Սափոնյայում գրված է ինչ-որ մի բան 5 տակարանում Սափոնյա 1:12-ում գրած է եւ պիտի լինի այն ժամանակ, ասում եմ, այդ ժամանակ է գալու, Տեր ասում է, որ ես Երուսաղեմում Երուսաղեմը պիտի քննեմ ճրակներով, այսինքն այն մութ տեղերը մարդու սրտի մեջ, պիտի լույսով մտնեմ, մի հատ նայեմ Երուսաղեմը պետքա քննեմ ճրակներով եւ պիտի պատժեմ նրանց մրուրի վրա նստող մարդկանց իրենց մրուրի վրա նստող մարդկանցը որոնք ասում են իրենց սրտումը Տերը ոչ բարիք է անում ոչ էլ չարիք Տեր ասում է ես գալու եմ մի օր լապտեր եմ վերցնելու գալու եմ մտնա եմ իբրե մեր սրտի մեջ ինչ կա Կարող է հանկարծ քո սրտի մեջ մի բան կա որ Տերը իմ կյանքի մեջ ոչ մի գործել չի անում Ոչ չարի կանում, ոչ էլ բարիք։ Այսինքն ինչ որ իմ կյանքում տեղի ա ունենում, տեղի ա ունենում բնական ձևով։ Ասենք, էսի ամենավտանգավոր հակառակորդի գործերից է։ Երբ որ մարդը չի տեսնում իր կյանքի մեջ Աստծո ձեռքը, երբ որ մարդը Աստծո հրաշքները չի տեսնում եւ ամեն ինչ վերագրում է բնական ձևերին, աշխարհին, գիտությանը եւ կարծես թե ինքը հավատում էլ է բայց Աստված ասում է մի րոպե ես ոչ մի բան չեմ անում քո կյանքի մեջ գիտեք եթե որևիցե մեկը մտածում է որ Աստված իր կյանքի մեջ ոչ մի լավ բան չի անում բնականաբար Աստված չի էլ անելու բայց եթե մեկը գոհանում է երկրպագում է ու փառաբանում է Տիրոջը Աստված պարտավորվում է ավելին անել Եվ Աստված ասում է, ես մի հատ պրետենզիա ունեմ, որովհետև չկա մեկը մեր մեջ, որ Աստված իր կյանքում հրաշք առած չլինի։ Չկա մեկը, որ հիվանդացած ու բժշկված չլինի։ Չկա որևիցե մեկը, որ մի բան խնդրած չլի ու Տերը իրան տա, եթե ոչ ավելիով։ Եվ Աստված ասում է, ասում է, ռեակցիան նայեմ։ Եվ անկարծ մեկը մոտենում է քեզ, ասում է, լավ, էլի այդքան ասում եք, Աստված ինչ արեք ու կյանքում։ Ասում ես, լսի, ես բժշկվեցի։ Օրինակ Երկու շաբաթ առաջ ընդամենը ես ձեզ ռեալ ասում եմ ես չէի կարողանում քայլել ես չէի կարող մի անգամ ծառայության չեմ եկել չէ դուք գիտեք ես չէի կարող ուղակի իջնել որտեղ այս ոդկս ինքը բացարձակ չէր աշխատում բացարձակ այստեղից ներքև ես ին ոդկը չէի զգում եւ հիմա էլ մի քիչ թմբրացություն կա բայց ես չէի կարողանում իջնել երբ որ ես բացեցի ու սկսեցի ուսումնասիրել այդ կոչվում է սիդալիշտի ներվ, հա, այդ որ այս մեջքից խփում է ոդկին
Եվ երբ որ ես կարդացի, ես հասկացա, որ էսի լուրջ բան է, որ մեջքից խփում է ոտքին եւ ոտքը թուլացնում է, եւ գիտեք անտանելի ցավ է, եւ մեկ օր մի գիշեր ես չեմ կարողացել քնել, որտեւ ոչ մի դիրքում դու չես կարողանում պատտվելով մի դիրք գտնես, որ ինքը չցավա, որտեւ ոնց որ կայծակը խփի այս ոտքից վերևից, մինչեւ ներքևը ոնց որ կրակը լինի մեջը, ու շատ ահավոր ցավ։ Հույս մտածեցի, ասի, եթե լսեմ իրանց, եթե լսեմ ինչ-որ գրված է այստեղ, էսի ամիսներ է տևում, կարող է շաբաթներ տևի, եւ այդ ցավը, այդ մեջքի ցավը ու այդ ցավը, մարդիկ ծռված են մանգալիս, հատուկ մարմնամարզություններ, չեն կարողանում շարժվել, մարդիկ կան, որոնք չեն կարողանում անգամ մինչև տուալետ հասնել, դա ահավոր է։ Բայց գիտեք ինչ, մենք պետք է ծառայենք Տիրոջը, մենք պետք է երկրպագենք Տիրոջը, եւ ասում եմ մի րոպե, հրեշտակներն եկան, գնացին, ասին, գիտես ինչ տեր, Կիրակի օրը Տիգրան ընդեղ չէր, բա էդ ինչ էր եղել, բա չես իմանում ոտն էր ցավում, ինչի, մեջքն էր, լսեք, այս մարդը երկրպագելու է, կոնցերտը պրավալ է գնալու, էսի պետք է գա, որ երկրպագի, որովհետև ես փնտրում եմ երկրպագողներ, փնտրում եմ նոր սերունդը, բա այս երեխեքը ոնց է ալնելու, տակ պետք է իրան բժշկել, ինչի համար, որովհետև դու երկրպագում ես Տիրոջը, որովհետև ինքը սիրում է այդ կոնցերտը, ինքը լոժայում, թագավորական լոժայում նստած, նայում է դու ոնց ես գեժ-գեժ երգում, հալելույա, ողջ փառքը քեզ Տեր, հալելույա, մարդիկ կան լրիվ անսլուխ երգում են, բայց նոտաները, երբ որ օդի մեջից պտտվում են ու բարձանում են վերև, ընդեղ շտկվում է այդ նոտաները, մի գեղեցիկ հարմոնիայով, արկեստրը սկսում են նվագել, քո ձայնը մինչև հասնում անդեղ դառնում է լրիվ ֆուլ 100%-անոց ճիշտ ձայն, եւ Տերը նստած ասում է, «Էսի ի՞նչ լավ է երգում էսի, էսի փառաբանում է ինձ»։ Եվ գիտեք, կարևորը երգի նոտաները չի, կարևորը պրոֆեսիոնալիզմը չի, կարևորը այն ձայնն է, որը որ դու հավատքով արձակում ես Տիրոջը երկրպագելու համար, ասում ես հալելույա, մեկը լսում ասում, այսի նոտաները արձակում, չի կարա մի քիչ սիրուն ասի, պետ չի սիրուն, ձայն ա պետք անել, աղաղակեք Տիրոջ, ընդ չի գրած, կոնկրետ ճիշտ դո ասե, կամ սոլ, աղաղակեք, ընդեմ արդիկ, հեյ, աղաղակում են, տերես մորես, չիշ մուզիկայա, ընդեղ մեկը սենց պարում ասմը, լսի եսի պարի պետականից, այս հրեշտակին, ես իշ լավ ա պարում, ես ենքան եմ սիրում ես պարը, ես իշ գեղեցիկ ա պարում, լսեք, աստո աչկերին երկրպագուները գեղեցիկ են, իրանց գրացը, ինչ գեղեցիկ են ձեր ոտքերը, որ ավետարանն են քարոզում, ձեր կոշիկները, բայց այդ կոշիկը կարող է ցեխոտ է, կարող է ճղված կոշիկ է, ոտերն էլ այդ մարդու ծուռ է, բայց Տեր ասում, հլես եղնիկին նայեք, հլես մարալին նայեք, որ ավետարանն է քարոզում, ես ինչ գեղեցիկ ոտքեր ունի, հալելույա, գիտես ես քեզ մի բան ասեմ, որ Տերը քեզ ռեկլամ արեց, տեղում ամուսնանալու ես, ինչքան ուզում ես մակիաժ արա, բայց որ Տեր ասեց, գեղեցիկ ա, գեղեցիկ, հրեշտակները գալիս են այդ տղեկին, ասում են, գեղեցիկ ա, գեղեցիկ, գեղեցիկ, ես էլ ասում եմ, ուա, ո՞նց ես քեզ միջի հիմա չէի նկատել, հրեշտակները ասում են, կպավ, տեսավ, հալելույա, լավ ա, երկրպագողները գեղեցիկ են Տիրոջ առաջ, եվ ասում եմ, ես ման եմ գալու, լնայեմ լապտերով, եւ գալիս է շո մեկի սրտի մեջ նայում ա, ինչ իրա կյանքում լինում, ասում ա, փառք լինի Տիրոջը, ես այսօր նոր շալվար գնեցի, փառք Տիրոջը, մեկ ասի, ան լավ լսի, դե թափած էր էլի այդ շալվարը, գումարն էլ ենքան մարդ ունի, լսի փառք Տիրոջը, հալելույա, որտեղ Աստված ա մեզ հագցնում, Աստված ա մեզ կերակնում, Աստված ա մեզ օրհնում, հալելույա, գիտեք մենակ հավատանք, գիտեք ինչի պատմեց այդ, որ նկարել էր, որովհետև դա հավատք ա, երկու արդեն դասընթացը խոսում ենք, որ հավատքը ուսացած բաներաստատությունը, դու պիտի պատկերացնես էդի, որ դա իրականություն դառնա, ամեն, եւ մի տեղ էլ կարդամ,
Ալելույա. Փառք Տիրոջ է։ Սատանան երբեք չի կարող քո վկայությունը գողանա, եթե դու երկրպագում ես Տիրոջը։ Որ դժվար ժամանակի մեջ ես, տխուր ես, ուժ գտի քո մեջ, որովհետև դա դժվար է, ու սկսի երկրպագել Տիրոջը։ Հիմա մուզիկա միացրու ու սկսի փառաբանել Տիրոջը։ Ու սկսի երկինքը շարժվել, քո պրոբլեմները անգամ չես էլ աղոթի ու կտեսնես, որ Աստված քո պրոբլեմները լուծում է։ Դավիթը ամեն մի օրտնությունից հետո մի հատ երգ էր գրում։ Ամեն մի Աստծո գործ իր կյանքի մեջ տեսնելով, ասում է՝ դու Տեր, փշրեցիր հակառակորդների ատամները, օրտնյա լինի Տերը, որ մեզ հանեց Եգիպտոսի երկրից։ Եվ մի հատ սաղմոս է գրում, այդ սաղմոսները լրիվ երկրպագությունը Դավիթի սրտից։ Դրա համար էլ Աստված ասում է՝ «Էսի մուզիկանտին մեկը չկպնի, սրան փրկելու եմ, սրան օրտնելու եմ, մենակ հաղթություն է տեսնելու ինքը իր կյանքի մեջ, որովհետև ինքը ինձ սիրեց, ես էլ իրան պաշտպանելու եմ, ես էլ իրան հայր եմ մնելու, բերանը չբացած պատասխանելու եմ, ասելու եմ, ահա ես»։ Հալելույա։ Եվ Դավիթը դրա համար էր տենց օրտնված, որովհետև Դավիթը, գիտեք, խեֆտացիներին հավաքեց, մեծ անսամբլ սարքեց։ Գիտեք, բացի նրանից, որ դու զոհ ես անում, բացի նրանից, որ դու Աստծո ասած անում ես, որ դու տասանորդ ես տալիս, որ դու զոհաբերություն ես անում, բացի դրանից սովորի համերգներ կազմակերպել Տիրոջ համար։ Գիտես, եթե որ իրար հետ հավաքում եք, երկ ունեք ասեք, սաղմոս ունեք ասեք, դա համերգ է։ Կոնցերտ պրադալժայեցա։ Ո՞նց է ուզում Սատանան այդ երկրպագուներին փակի, այդ երկրպագուներին լրացնի, բայց երկրպագուները երգում են, երկրպագուները փառաբանում են Տիրոջը, երկրպագուները երգեր են գրում Տիրոջ համար։ Հələ փորձի մի բան գրես Տիրոջ համար, փորձի մի բան անես Տիրոջ համար, դու կտեսնես ոնց է սկսելու քո կյանքը փոխվել։ Հալելույա։ Գիտես, բայց ես մի բան էլ կա էլի, որ պետք է միշտ ամեն բանի մեջ Տիրոջը տեսնել։ Մենք մարդ լինելով հանդերձ այնքան լավ ենք հասկանում, որ շատ անգամ դու մեկին լավություն ես անում, շատ անգամ մեկին միտք ես տալիս, շատ անգամ մեկին օգնում ես, բայց այդ մարդը ինենց է իրան պահում, որ իբր թե դու չես էդի արը։ Եղել է ձեր կյանքում տես բան։ Շատ է եղել, բոլորիս կյանքում է եղել, եւ դա դեռ քեզ դուր չի եկել։ Երբ որ մարդ ասում է, մարդ չգիտեմ ինչ անեմ, եւ դու ասես, լսի, իսկ եթե ես բանը անես ու էդի լինի, եւ ինքը արդեն վերցրեց էդի, բայց չի ասում, ճիշտ ես ասում, իրան նենց է պահում, որ հանկարծ չլի ինքը շնորհակալություն հայտնի, ու հանկարծ նենց չլի, որ քո ասածով է ինքը արել։ Գիտեք, դա նատուրա է, դա դուխ է, որ մարդը հպարտ է և չի ուզում որևից է մեկին շնորհակալություն հայտնի։ Եվ գիտես դու ինչ ես ասում, դու ասում ես, լավ, մյուս անգամ էլ կգաս, չէ, մի հարցով, իմանամ, կարողանամ օգնեմ, չես օգնի, առաջինը դա քո ռեակցիան է, միգուցե չանես հետո տենց, բայց քեզ դուր չի գալիս էդի։ Եկ գիտեք, մենք Աստծո պատկերով ենք ստեղծված, եւ Աստված ասում է, ինձ էլ դուր չի գալիս, երբ որ ես ձեզ այսան օրտնում եմ եւ հանկարծ գալիս եմ ձեր սրտի մեջ, նայում եմ, ցիպա Աստված ոչ լավ բան արե, ոչ էլ վատ բան արե, ինչ որ կա իմ կյանքի մեջ, դա ես եմ արե։ Եվ Աստված ասում է, այդ ինձ դուր չի գալիս, ինձ դուր է գալիս այն մարդիկ, ովքեր իրենց վկայությունը, իրենց օրտնությունը իրապես ուղարկում են ճիշտ Հասցեատիրոջը եւ ասում են, Տերը փառավորվի ամեն բանի մեջ իմ կյանքում։ Ալելույա։ Եվ ես վերջի տեղն եմ ուզում կարդալ Հովսապատի կյանքից։ Գիտես, մինչև ես մի հատ Ռոմեացիների 1:21-ը կարդամ, 21:24, գրեթե որտեվ Աստուն ճանաչելով, նրան Աստուն պես չփառավորեցին մարդիկ, կամ շնորհակալ չեղան, այլ իրենց մտածմունքներում ունայնացան, իրենց մտածմունքներում ունայնացան, եւ նրանց անմիջ սրտերը խավարեցին, ասելով, թե իմաստուն են, հիմարացան, եւ անեղծ Աստծո փառքը փոխեցին եղծանելի մարդի, թրջունների, չորք ոտանների, սողունների պատկերի նմանության հետ, նրա համար էլ Աստված նրանց մատնեց իրենց սրտի ցանկության մեջ պղծության համար, որ խայտարակեն իրենց մարմինները։ Եվ հետագայում գրածա, որ որձը որձի հետ, արուն արուի հետ, ու էքը էքի հետ, արուն արուի հետ, եւ այլն,
Գիտեք, խնդրը ինչու՞մ էր, որտեղից սկսեց այս ամեն ինչը։ Գիտեք, որտեղից սկսեց։ Ինչի սկսեց այդ մարդու խնդրը։ Ինչի սկսվեց այդ մարդու կյանքում այլասերվացությունը։ Գիտեք ինչի, գրած է, որտեվ Աստծուն ճանաչելով, նրանք Աստծոպես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, ահա բոլոր խնդիրը։ Իրանք Աստծուն ճանաչում են, մարդիկ նայելով այդ ամեն ինչ, այդ աներևույթ բաները, աներևացող բաները, նրանք չփառավորեցին Աստծոպես և շնորհակալ չեղան Աստծուն, այլ իրենց մտքի մեջ ունայնացան, իրանց իմաստունի տեղ դրեցին, ցիպը էտի բնական ա, էտի ինչ կապ ունի էստեղ Աստված։ Եվ Աստված էր ասեց, դե եթե տենց ա, դե ես իրապանում կգնամ ձեր սրտի մեջից, ձեր կյանքի մեջից, ձեր մտքի մեջից, ու դուք ընես բաներ կանեք, որ բնության դեմ կգնաք անգամ, առանց ինձ տղեն տղու հետ կքնի։ Գիտեք ինչի է այդ այլասերվածությունը, որտեղ ընդեղ Աստված չկա։ Ընդեղ ասում են, դա բնական կարիք է, ոչ, դա բնական չի, դա Աստուն հաճելի չի, դա գարշելի է Աստծո առաջ, որովհետև նրանք իրանց իմաստուն կարծեցին ու հիմարացան, որովհետև Աստծուն շնորհակալ չեղան։ Ասեք, թույլ մի տվեք, որ որևից է մեկը Աստծո գործը քո մտքի մեջ փոխարինի բնականով, գիտությունով, կապի ֆինանսների հետ, քո հաջողության հետ։ Լսեք, եթե Աստված չլինի, մենք ոչ մի տեղ էլ հաջողություն չենք ունենա, որովհետև մենք արդեն թշնամի ենք ձեռք բերել մեր կյանքի մեջ, մենք էլ նետրալ չենք, մենք կամ ես կողմն ենք, կամ են կողմն ենք, դե եթե Աստծո հետ ենք, եկեք նենց անենք, որ մեր օրհնությունները ոչ ոք չկարողանա նսեմացնի, մեր վկայությունները ոչ ոք չկարողանա սովորական դարձնի, մեր ղազարոսի վրա հարցակում չլինի, որովհետև մենք նենց կպարենք և հակառակ կեցեք սատանային։ Գիտեք, մի մտածեք, որ պետք անպայման գոռաս, հակառակ կեցեք, ո՞նց ես հակառակենում, միացրու փառաբանությունը ու սկսի երգել ու պարել ու թռչկոտել, երկրպագել տիրոջը, և ամենամեծ հակառակությունը կլինի դա իրան, որտեղ դու կանգնած ես Աստծո հետևում և քո բոլոր օրհնությունները կապում ես մենակ նրա հետ, ալելույա։ Եվ գիտեք, մի դեպք եղավ Հովսապատի կյանքում, մի թագավոր էր, և գրված է, իրան եկան ասեցին, որ հարցակվում են մեզ վրա թշնամիները, և նրանք քանակով շատ էին համեմատած Իսրայելի զորքերին կամ Հուդայի զորքերին, և նրանք մովաբացինները ու ամոնացիներն էին, և գրված է երկրորդ մնացորդած 20-րդ գլխում, էսի պետ չի գցել, ուղղակի ասեմ, որ իմանաք, 12-ում գրված է, ով մեր Աստված, միթե նրանց չես դատի։ Պատկերացնում եք, զինվորները, ենթադրենք մեր, վերցնենք Հայաստանի վրա, որ լավ պատկերացնենք, հանկարծ գալիս են, ասում են, որ հակառակորդները հարձակվում են մեզ վրա, ու իրենք քանակով շատ ավելի շատ են, ասեք, 100 անգամ շատ են, և պատկերացնում եք թագավորը կամ առաջնորդը, և կանգնում է, շվարած չգիտեն ինչ անեն, ժողովուրդը շփոթվել են, թագավորը շփոթվել է այդ գլխավոր հրամանատարը, բոլորը նայում են իրան, ինչ ենք անելու, և ինքը ասում է, ով Աստված, միթե նրանց չես դատի, որտեղ մենք զորություն չունենք, չէ ասում, մենք կանենք էտի, մենք ասում, մենք չունենք զորություն, բայց նայեք հետո ինչ ա ինքը ասում, մենք զորություն չունենք այս մեծ բազմության դեմ, դե ֆակտո չենք կարա, մեր զենքերը չի հերիքում, մեր զենքերը սովետական զենքեր են, սրանք ժամանակակից ԱԹՍ-ներ ունեն, մենք չենք կարա, Տեր, միթե դու չես դատի իրանց, մենք չենք կարող դա անել, բայց դու կարաս դա անես, և մենք չգիտենք, թե ինչ անենք, մենք չգիտենք, թե ինչ անենք, ինքը չգիտեր ինչ անել, և շատ անգամ դու էլ չես իմանում ինչ անես, որտև մեր աչկերը գրվածա քեզ վրա է, մենք չգիտենք ինչ անենք, նայում ենք քեզ, ինչ անես դու ես անելու, մենք չենք կարա անենք, և առավոտը կանուղ վեր կացան, և գնացին Թեկուեի անապատը, և նրանց գնալու ժամանակին Հովսապատը կանգնեց և ասեց, ճանապարհին շու միտքը բացվեց, մենք էլ ասում գլխավոր ամնատարը, ինձ լսեք, ով Հուդա և Երուսաղեմի բնակիչներ, հավատացեք ձեր Տեր Աստծուն ու հաստատ կմնաք, հավատացեք նրա մարգարեներին և հաջողություն կունենաք, և խորհուրդ արեց ժողովուրդի հետ, ժողովուրդին ասաց, ժողովուրդ,
Ինչ անենք, ասում են չգիտենք ինչ անենք։ Եվ խորուրդ արեց, ասես լսեք, մտքիս մեջ մի հատ բան ա եկե։ Ժողովուրդ գիշ բան ա։ Ժողովուրդ նորմալ բան չի, բայց մտքիս մեջ եկել ա։ Կարողա դուք էլ համաձայնվեք ու էտի անենք։ Ժողովուրդն ասում են, ինչ ես ասում, ոնց ասես ինձ կանենք։ Ասա թագավոր ջան, ինչ անենք մենք։ Եվ ասում ա խորուրդ արեց ժողովրդի հետ եւ դրեց տիրոջ համար երկիչներ։ Պատերազմը ուր Բերեց բոլոր երկիչներին, հավաքեց աստղերին, ասաց ձեր մեջ ով կա երկող, բայց ես ստեղ եմ երկել, ես ընդեղ եմ երկել, տակ, բերեց դրեց երկիչներին, եւ Սուրբ Փառքը օրհնաբերող սպառազինյալների առաջից դուրս գալով, այսինքն սկզբից սկսեցին գնալ երկիչները, եւ այդ ժողովրդի այդ զինվորների առաջից սկսեցին երկել. Եղբայրներ, ցնցացեք, մեր կյանքն է անմար, դուք քույրեր, երկեցեք, փրկչիսեն անճար։ Հերադիտակով նայում են հակարակորդը, աթսները թրջում են, կամերաներով նայում են հետախույզները, հարց սրանք գժվել են, սրանք երգում են, սրանք փառաբանում են, համերգ են տալիս տիրոջը, ի՞նչ համերգի ժամանակն է։ Եվ իրենք երգում են «Գոհացեք տիրոջից, որովհետև նրա ողորմությունը հավիտյան է»։ Եվ երբ որ նրանք ցնծության երկու օրդությունը սկսեցին, համերգը սկսեցին, Տերը դարանակալներ հանեց Ամոնի ու Մովաբի որդկանց ու Սեիրի Սարի բնակիչների դեմ, որ եկել էին Հուդայի վրա, եւ նրանք կոտորվեցին, որտեւ Ամոնի ու Մովաբի որդիկը վեր կացան Սեիրի Սարի բնակիչների վրա ջարդելու եւ բնաջինջանելու, եւ երբ որ վերջացրեցին Սեիրի բնակիչներին, իրենց օգնեցին միմյանց ջարդելու, հերիք չեն մի հակառակորդին ջարդեցին, հետո պտտվեցին իրար դեմ ու սկսեցին իրար կոտորելը։ Լսեք, երբ որ դու փառաբանում ես տիրոջը, Հակառակորդի դաշտում խուճապան մտնում, սկսում են իրար խփելը։ Այն մեկը սկսում են մի դևը այն մեկին խփել, այն մի դևը նրան է չապալախում, այն մեկը նրան է խփում, սկսում են կոտորվել։ Եվ Աստված ասում է՝ մի րոպե, տակ, ինձ արեք, որ ես համերգը չդադարի։ Որտեղ սկսել են երգել։ Աստված ասում է՝ ինձ կանեք հրեշտակներին, որ ես համերգը չդադարի, ես համերգ եմ լսում։ Եվ նստած իրա գահի վրա համեր գնայում։ Եվ գազ ասում են, տակ, թշնամիներ եկան բան, տակ, հրեշտակներ, խուճապի մակնեք դրանց, համերգը պետք է շարունակվի։ Ասա, համերգը պետք է շարունակվի։ Հալելույա։ Եվ երբ որ դու երկրպագում ես տիրոջը, համերգը շարունակվում է, եւ Տերը սկսում է քո բոլոր խնդրվածքները, ծրագրերը, քո խնդիրները, Աստված սկսում է լուծել եւ Աստված ասում է օրտնելով կօրտնեմ քեզ։ Մի հատ էլ համերգ կտաս իմ համար։ Դու ասում ես էլ այս անգամ մենակ ես չէ, երկու օկու էլ հետս կբերեմ։ Երկու մեղավոր հետս կբերեմ։ Կերկրպագեն, կփառաբանեն քեզ, վերստին կծնվեն, կմաքրվեն, երկու օկու էլ ես կբերեմ։ Նոր երկիչներ, նոր փառաբանողներ Տեր, եւ համերգը կշարունակվի։ Տուր նրան մեծ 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 փառք։ Հալելույա։ Հալելույա։ Աստված մեր կյանքի մեջ կգա։ Համերգները կշարունակվեն, եկեք ոտքի կանգնենք, եկեք փառաբանենք նրան։ Ո՞ր են մեր ղևտացիները։ Հալելույա։ Այսօր Հիսուսին ենք փառաբանելու։ Ամեն։ Մի քիչ արագ, խնդրում եմ արագ, ես ժամանակ չունեմ։ Հալելույա։ Ասա Տեր Հիսուս, ես կերկրպագեմ քեզ, ես կփառաբանեմ քեզ իմ կյանքի բոլոր օրերում, իմ երկրպագությունը համերգ կլինի քո համար, այնիշ որ դու փնտրում էիր կգտնես, ասա ահա ես կերկրպագեմ քեզ, ես կմեծարեմ քեզ, ես կփառաբանեմ քեզ, Եվ համերգը կշարունակվի։ Թող այսօրվա քարոզի վերնագիր լինի։ Համերգը կշարունակվի։ Եվ մենք կտեսնենք Տիրոջ Փառքը։ Հալելույա։ Հալելույա, հալելույա։ Այս երգը տեսնում եմ քեզ։ Տեսնում եմ քեզ։ Մեծարված ես Տեր բարձրյալ։ Սուրբերի գովասանքով տեսնում եմ քեզ։ Հիմա եկեք
Ես համերգը թող շարունակվի։ Հիմա երկինքը նայում է քեզ։ Տեսնում եմ քեզ։ Ոլի մարգա։ Մեծարված գահին վրա դու տիրում ես։ Գևորգի տղային խնդրում եմ, որ գաբեմ, արագարում եմ, այս են ծարը։ դու տիրում ես, հավիցան։ Նվագի։ Տեսնում եմ քեզ, տեսնում եմ քեզ, Մեծարված գահի վրա դու տիրում ես հավիտյան, դու տիրում ես գնացինք պարկը նրանց, դու նրա պարկը նծնի տաճարը սրտի մեջ ամեն ձայն, որ փորձել է նսեմացնել Աստծո գործը քո կյանքի մեջ, որին դու համարել ես դա բնական է, այսօր, իմ մտքի մեջ, իմ սրտի մեջ, ես լրացնում եմ բոլոր ձայները, և իմ կյանքի մեջ եղած բոլոր իրադարձություններում ողջ փառքը տալիս եմ Տիրոջը, իմ կյանքում ամեն բան տեղի է ունենում Աստծո գիտությամբ, ամեն բարի բան, ամեն բարի տուրք երկնքից է և լուսո հորից է, շնորհակալ ենք քեզանից Տեր, օ ռամանդա պլապա պաֆենեն դեսիք վեդեսիա, մենք փակում ենք մեր ականջները օտար ձայներից, որոնք գալիս են փսփսալու մեր ականջին և նսեմացնելու մեծ գործը, որ Աստված արել է մեր կյանքի մեջ։ Մենք թույլ չենք տա, որ մեր Ղազարոսին հանեն ճանապարից, մենք թույլ չենք տա, որ մեր վկայությունը նսեմացնեն, և մենք ողջ փառքը կտանք նրան, և կասենք Տեր, այս երկրպագությունը ու փառաբանությունը, այս գոհությունը, այս զոհը, այս հավատարմությունը, մենք միայն քեզ ենք ուղում, և ասում ենք գործիր մեր կյանքի մեջ, եղիր իրապես մեր Տերը, և տիրիր մեր կյանքի մեջ, և մենք պարտավորվում ենք երկրպագել քեզ, և մենք պարտավորվում ենք ողջ փառքը ու պատիվը տալ քեզ։ Կամը երկենք պարքը նրա լծրուս է տաճարը, ալելույա, ստով! Պարքը է նրա լծրուս է տաճարը,
մեր կյանքի մեջ դու ես գործում, որ ամեն իրավիճակների մեջ դու թագավորում ես, և մենք ասում ենք, թող քո թագավորությունը գա։ Երախտագետ արամ ես, գոհացող սիրտ տուրմ ես, և նոր հրաշքներ կլինեն մեր կյանքի մեջ, նոր հարություններ, նոր օրհնություններ, և համերգը նվիրված Տիրոջը, երկրպագությունը նվիրված Տիրոջը, փառաբանությունը նվիրված Տիրոջը, կշարունակվի հավիտյանս հավիտենից։ Ալելույա, ամեն, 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 փառք Տիրոջը, Mark Nenner.